Barantunyan, duk anradartsak vorakakan kogmin, espes asas byudzhei, vaits nayev zer khoski mech hnchesnumei gnataner, voronk megm asats irakanutyan et aghesner chunen. Duk khosumek tsanaparayin yentakarusvaskneri masin, drants mes tsavalneri masin, khani hazar kilometr tsanapar thogetsink tshnamun. Եվ եթե անվտանգությունը ապահովված չէ, որի վրա հիմնական ռեսուրսը պիտի դրվի եւ հիմնականում դա պիտի բերվի, ի՞նչ կյանքի որակի մասն եք խոսում։ Հիմա դուք ուզում եք ասեք, որ Հայաստանի քաղաքացին, օրինակ 2021 թվականին ավելի վատ էր ապրում, քան այսօր, ավելի շատ մտահոգություն ունի, քան այսօր, կամ խոսում եք, ասում եք, ընդդիմությունը աղավաղում է թվերը։ Բյուջեի նախագծում 10 միլիարդ թիվ է գրված Արցախայության համար։ Անդադ ասում եք, այդ թիվը չի, ասեք, ի՞նչ թիվ է, որ ուղղություններով են։ Կոնկրետ ծրագրերը ասեք։ Ի վերջո 140 միլիարդից ավել հատկացումը Արցախին, որ տրվում էր Արցախի հանրապետությանը տարիներ շարունակ։ Դուք էլ եկել էիք իշխանության եւ հպարտանում էիք, որ մեծացրել եք այդ թվերը։ Լավ էիք անում, հպարտանում էիք։ Հիմա այդ մեծացած թվերը, այդ ներդրումներն ուր են։ Թշնամու ձեռքը։ Եվ ի վերջո Արցախի հանրապետությունը իր գոյության շրջանում հսկայական նաև նպաստել է Հայաստանի տնտեսական աճին, Հայաստանի ներքին արդյունքի մեջ ունեցել է բաժին։ Ավելի բան չի եղել, քան թե ընդամենը այդ ստեղծված բաժինը վերադարձնել Արցախին։ Հիմա այս կան անվտանգության պայմաններում դուք բյուջեի որակական կողմի մասն եք խոսում, թեև լիքը հարցեր կար նույն պետություն մասնավոր գործընկերության ծրագրերի շրջանակներում, որ դի ուղենք ձեզ։ Բայց այնուամենայնիվ, քանի որ դուք սկսեցիք այդ թեման, խնդրեմ այս հարցերին անդրադառնալ։ Ի վերջո, Երևանը շատ կարճ մի բան։ Եվ հիշացնեմ, մենք քննարկում ենք Հայաստանի Հանրապետության 2024 թվականի։ Շնորհակալություն հիշեցման համար, պարոն Սիմոնյան։ Ես հենց դրա վերաբերյալ եմ տալիս հարցը, որտեղ որակական կողմին է անդրադառնում։ Ձեզ էլ հիշեցնեմ, որ երեկ ինձ խոստացել էիք, որ հիմնավորումներ կտաք, մինչև այսօր չկան։ Ասեմ, քնի չանձնաժողովը։ Հա, բայց մի կարճ բան ասեմ։ Պարոն Թունյան, դուք ամեն օր երթևեկում եք Երևանում, ինչպես որ նստած բոլորը։ Դուք Երևանի ճանապարհների վերանորոգման որակից գոհ եք կամ չվերանորոգված, քանդված եւ տենց մնացած ճանապարհներից։ Լավ։ Եկեք վերջույթ սկսեմ, լավ։ Երևանի հետ կապված իմ կարծիքով լավ շանս ունեիք մասնակցելու Երևանի քաղաքապետի ընտրություններին, ձեր ծրագիրը ներկայացնելու, այդտեղ ձեր փոփոխությունները անելու։ Բայց հիմա ընդհանուր, պարոն Մինասյան, եթե խոսակցությունը գնալու է էլի կորսված տարածքների մասին ու դա բերեք կապեք բյուջեի հետ, այդ դեպքում ես չեմ հասկանում, բայց ձեր մնացած հարցերին չեք տալիս, կենսաթոշակներ, կապիտալ ծախսեր, համամասնություն, եւ եկեք այդ ամենի մասին հիմա չխոսենք։ Այո, տնտեսական աճը ու բյուջեի հիմնավորվածությունը ուղիղ կապված է մեր անվտանգության հետ ու մեր պաշտպանության բյուջեն, որը մանրամասն քննարկվել է ու կարծեմ դուք էլ եք ներկա, դրա լավագույն ապացույցն է։ Այսօր ներկա չէին, պարոն Քոչեն, բայց ես հիշում եմ, որ ընդդիմությունից ներկա գտնվողներ կային ու իմ կարծիքով ես այդ մասին այդ նիստի ժամանակ էլ ասեցի, որ այդ թվերը լսելուց հետո, կատարված աշխատանքները լսելուց հետո, եթե հիմա ձեզնից որևէ մեկը այստեղից պիտի հայտարարի, որ պաշտպանության ուղղությամբ ոչինչ չի արվում, դա ինձ համար մեղմ ասած չգիտեմ ինչ կլինի։ Ինչ վերաբերվում է, լավ էին ապրում առաջ մարդիկ, թե վատ, այդ խիստ սուբյեկտիվ հարց է։ Մարդիկային առաջ ավելի լավ էին ապրում, հիմա ավելի վատ։ Ինձ թվում է, եթե ձեր շուրջը նայեք, այդ մարդկանց ավելի շատ դա վերաբերվում։ Միջինացված, ինձ թվում է, հակառակն է տեղի ունեցել եւ մեկ էլ մանիպուլյացիաների մասին, ասենք մանիպուլյացիա։ Նախ 10 միլիարդ դրամի մասին խոսվեց, պարոն Մինասյան, մի քանի անգամ պարզաբանվեց, որ այո, բյուջեում նշված է այդ թիվը, բայց արդեն իսկ ընդունված որոշումներով մի քանի տասնյակ միլիարդ արդեն իսկ հատկացվել է եւ դեռ դրանից ավել էլ հատկացվելու է, այսինքն այդ 10 միլիարդը պայմանական թիվ է։ Եվ ինչ վերաբերում է մանիպուլյացիային, ես ուզում եմ ասել, որ օրինակ քիչ առաջ դուք հարց եք տալիս Կենտրոնական բանկի նախագահին, ասում եք վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալներով ներդրումները պակասել են 40-ից քանի տոկոսով։
Ես էլ հիմա ձեզ կարող եմ տալ այդ թուղթը, որտեղ կտեսնեք, որ ներդրում էլ աճել եմ այդ նույն զեկույցով։ Ի դեպ, այդ նույն տիպի մանիպուլյացիա չասեմ, թյուր եմ բռնում, հանձնաժողովի նիստի ժամանակ էլ պարոն Խաչատրյանը ասաց, ես շատ հետաքրքիր հնարք էր օգտագործել, էլի, գիտեք ինչ էր արել, ասենք զեկույցը, որը ներկայացնում է ներդրումները, ունի երկու սյունակ, նախորդ տարվա առաջի կիսամյակ և այս տարվա առաջի կիսամյակ, ու տրվում է համեմատականը։ Ունեմն վերցրել էր այս տարվա առաջի կիսամյակը, հետո ասել անցած տարի, քանի որ այսքան է եղել, բաժանել էր երկու մասը, ասում էր նվազել է թիվը, ասում եմ, բայց հարգելի գործընկերներ, չէ՞ որ եթե զեկույցը նայում եք, եթե միսյունը տեսնում եք, այն միսյունն է պետք է տեսնեք, որ նայեք, կտեսնեք, որտեղ աճկա։ Հիմա նույնը ձեր ասած թվերն է։ Ես հիմա կարող եմ այս նիստից հետո ձեր այդ տեղեկանքը ներկայացնել, որտեղ կտեսնեք, որ օտարերկրյա ուղղակի ներդրումների գծով մենք ունենք ոչ թե անկում, այլ ունենք աճ։ Արձագանք, պարոն Մինասյան, համեցեք։ Արոն Թունյան, ես ձեզ ցույց կտամ վիճակագրության կոմիտեի հրապարակած ցուցանիշը և իմ ասած թիվը վերցված էր հենց այդ ցուցանիշից։ 20.5 միլիարդ դրամով պակաս նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշից, նախորդ տարի եղել է 43 որոշ փոչերով։ Բայց հիմա անդրադառնամ հարցին, դուք ինքներդ մեծամասնությունը, դուք անձամբ տարիներ շարունակ բյուջեի քննարկման ժամանակ ասում էիք, աննախադեպ է, երբ որ Արցախին այսքան օժանդակություն է տրվում պետական բյուջեում։ Ինքներդ եք այդ թեման բերել բյուջեի քննարկումների ժամանակ։ Հիմա ես ձեզ հիշեցնում եմ դա ընդամենը։ Ի՞նչն է այստեղ բյուջեից դուրս։ Դուք չանդրադարձաք որակին, աշխատանքների կատարման որակին։ Ի վերջո Արցախահայությանը եղավ տևական ժամանակ է խոսում եք, ասեք կոնկրետ ի՞նչ ծրագրեր են։ Ես չեմ խոսում դրա քաղաքական կոմպոնենտի մասին, ելույթում կանդրադառնամ, երևի եթե ժամանակ հասնեմ ունենամ։ Պարոն Մինասյան, աջակցության ծրագրերի մասին արդեն չգիտեմ, այնքան է խոսվել, որ իմ կարծիքով ավել խոսալը կարող է որպես գովազդ ընկալվել։ Մարդկանց միանվագ աջակցություն է տրվել 100,000-ական դրամ։ Դրանից բացի բնակվարձ և կոմունալ ծախսերի փոխհատուցման համար ամսական 50,000 դրամ 6 ամիս պետք է շարունակվի։ Դրանից բացի 2 ամիս միջև տարեվերջ 50,000-ական դրամ։ Դրանից բացի որոշում ընդունվեց, որ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները թոշակային տարիքի այստեղ նույնպես թոշակներ կստանան։ Այսինքն այդ ամեն ինչը ծրագրերա ու ծրագրերի մի մասն է դեռևս մշակման փուլում են բնակարանային ապահովման կամ բիզնեսներ հիմնելու մնացածի հետ կապված։ Ինչ վերաբերում է 144 միլիարդ դրամին, ես ուզում հիշեցնել, որ 144 միլիարդ դրամը եղել են վարկային միջոցներ և որ ասում եք, ուր են հիմա այդ փողերը, համարժեք կամ մոտ չափով Հայաստանի Հանրապետության կառավարությունը այս տարել է, երկու տարել է գումարներ ծախսելու, բայց եթե ուզում եք իմանալ իրականում որտեղ են այս փողերի մի, չեմ ասում մեծ լավ, մի մասը, մենք ձեզ կարող ենք հուշել, ես ոչ գլխավոր դատախազն եմ, ոչ քնչական կոմիտեի նախագահ, բայց հենց նույն Լեռնային Ղարաբաղից տեղափոխված մեր հայրենակիցների, որ հասնենք ասեք, այդ ձեր համար, որ Հայաստանի կառավարությունը ամեն տարի 140 միլիարդ դրամ տրամադրում է, ուր են, իրանք ձեզ անշարժ գույքերը հերթով հարցնելով կասեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թունյան։